Ինձանից թե ինձանից, ես ես է կարիվ եմ դրսում կհարցում, վատամարդ մի դուրս արի։ Հայրեք եք ճայ, եթե բան չունեք ինձ ասելու, ես շարժում եմ, ավ, ես գնայք, բարդ կա, որի վերջի զանգի ես եղել եմ, բա ձեն անեք, մենք որ պայմանավորություն, ես Եթե լավ ստացար, ինձ անձնական նամակ կգրես Facebook-ում, այդ նկարը քեզ կուղարկեմ, նկարը չի, նկարները։ Այս էլ ասում էի ու Ես կգամ, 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 ես կգամ